Paris, Paris, Louis, Sirelineres, Հուսով եմ, լավ եք, մենք արթնացել ենք շատ շուտ, երեք ամբողջ գիշեր, անձրև, ամպրոպ, կայծակ, մի այլ կարգի, ու կարելի ասաց, ամբողջ գիշեր, չենք էլ քնել, առավոտ արթնացել եմ, շատ ուժեղ գրխացավով։ Անընդհատ խոսել ենք, անընդհատ զրուցել ենք, մայրու որդի, հիմա էլ տասանց, գնում ենք խանութ։ Ինչ ես ասում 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 ինկեր մանեի շենքը կնանի ուկանը։ Հա, բա ինչ կանի։ Բարան է ուչում ել ուատար հավ։ Ինչ։ Բարան է ուչում։ Բարան։ Հա։ Չուր ես կնում։ Սկուշ նա եմ հեքենակ չի կա։ Սպասի, սպասի, տեր չի եկել, Ալեքս, հենց գա, կալու ենք, տես դուրը պագա, մերն եմ արևիտ։ Մեզ ինամով են գնալու ենք եմ անայի բեպոս։ Գնալու ենք, տես դուրը դեր պագա, դեր աշխատանքի չեն եկել, արի։ Խապով ես կարիս այդ աշխատանքի։ Կալու ենք, բայս տեր ժամը չի։ Կթողած պայտ պոգեմ մի հատ։ Ես այն ձարից կպոգենք, ես այնց փողոցն ասնայ։ Այ են ադ են դա պոգեմ։ Չէ, են ասենց կնանք, ազիս, ես անգամ էլ սենց կնանք։ Այն են նյուսը պոգենք ձարից։ Ես ականցնենք։ Համա, չորս հատ գնդակ եմ ուչում։ Չորս հատ։ Հա։ Ոյ մոմո ջան։ Երկու ատեր ասնոք արնես, երկու ատեր աղջուկ ար։ Կանի ատես արներու աղջուկ։ Մի հատ գնդակ է, ընդհամ է նկարնենք։ Բա աղջուկ։ Դու շատ ում ես։ Չէ, ես գիտես ինչ եմ ուզում, ավտո եմ ուզում, որդոյի համար արդես։ Շատ էլ ունես ավտոներ, մեծ, փոքր։ Ես փոքր ավտո եմ ուզում։ Չէ, ալի համար ձայնը փոքր ձայնը։ Հա։ Մամա, միջոսատ երակ եմ ուզում։ Երակ։ Մարինա եմ ասում, Մարինա։ Մալինան դեռ շուտ է, բայց ելա կգա։ Համաձայն է։ Հա։ Աշայի համար նորոշի է։ Ինչ է դու։ Ուզեմ գարնես Աշայի համար նորոշի։ Համա։ Նա մեքենաներ նայ ու փողոցն է։ Աշայի մարոշների կա։ Աշայի մարոշնի։ Հագնա կարնեն դերի։ Էս։ Գիտեք ինչ եմ ուզում ես։ Ես արոցով նկար եմ ուզում, որ դու այդ չէ։ Ի՞նչ տես եկավ է մեքենան, չէ՞ ի՞նչ տես։ Լա քանի կողմից գալիս։ Ալ գազեցինք։ Գազեցինք։ Ոնց։
շոկա չէ, Ալեքս։ Չէ, շոկա։ Չէ, շոկա եմ դա։ Չէ, ես չեմ։ Իսկ ես շոկեցի արդ։ Մամա, ես ում չեմ գալ, դու գնաս ուրերում։ Ուրեք մնաս ես Հաստանում, իսկ ես այդ չում։ Մենք իրար հետ կգնանք Ռուսաստան, համաձայն ես։ Մամա, իսկ ամ չեն ձուր կտանի, գիտ։ Ուր, գետ կտանի, նավ կնստենք։ Չէ, խոլովաց գտենք։ Մամա, նապ չեն գան։ Չի, Սևանում էլ ենք նստել, ինչ լավն է, չէ։ Սպասի ծաղի փոքեմ։ Սպասի ծաղի փոքեմ։ Սպասի ծաղի փոքեի, միած փոքեի։ Ինչ փոքեի։ Ծաղի։ Փաչեմ ասել, ծաղիկները չեն փոքում։ Լավ, հենց։ Սպասի է, դյուսը կպոքեր։ Այսա, համարյաս է հասանք խամեր, բրավոր ուզիմ։ Չէ, ես խալութին եմ ուսում բոգնամ, մանուշի ազմեր։ Մաշայով։ Մաշայով։ Ես կտ Հենց մի անգամից մարոշնի, Ալեքս։ Մի անգամ մարոշնի, փող ունենաս, փող ունենաս, ես կգնամ մարոշնի տուզեմ, արեն կգնամ խանութերի, ինչ կտանես խանութ, ես է մարոշնի տուզեմ։ Ես կգնամ… Պասի մի հատ էլ փողոցն ասնենք շուրջ, սպասի։ Սպասի, դեպ մեքենաները շատ է։ Այ հմի չկա մեքենա, գնացի։ Վազի, մայդ վազի։ Փոխանակ մտնի խանութ, վազես մարոժն ու հետևից։ Պակոպ է, Ալեքս։ Սպասի, սպասի, որ կոպեքն էլ տանք։ Առանց կոպեքի քեզ ով կտա մարոժնի, Ալեքս։ Կոպոք, ես Մաշաով ուզում։ Մաշաով ես ուզում։ Այո։ Ան։ Դու գնա խանում։ Դու գնա ես գամքում։ Ատեղ չէ ուր։ Կոպեկը տվիր։ Բեր։ Բեր արի, պարեցուս։ Ես հոն կպագ ես ամանց։ Կորն ես հոն։ Այս սարան ամա։ Դա։ Բեր կատ։ Ես մեկ էլ։ Չէ, ասիս։ Սպասի պոտքը կարմուս պուտես։ Այս սարավնա։ Սապսես։ Դու կամ սա վերկալ, կամ նա, որ մեզ վերցին։ Մամա, սա խոսես, թե չէ, սարավնա։ Մենակ մարոշնի դավնա։ Իրար հետ ուտենք։ Հա, այստար։ Դեպեր իրար հետ։ Սպասիք, սպասիք։ Թողնա։ Միանի, Ալեքս, արի դե, բեր արի, բեր արի, գնավ, ընդեղ դրել ենք կոպես, գնավ, ես կեզ, ապրին, սայրիս, դե գնավ, բրնի բայդ խանութը բացենք նել, բրնի մի հատ խանութը բացենք նել, Սպասի, արի։ Արի, Ալեքս։
Օրը սկսենք պաղպաղակ ուտելով։ Ես քեզ, ես քեզ։ Հապրի իմ տղը։ Հապրի։ Ես ամարոզ մինուկ ենք։ Հանգ են տապրի, հա չէ։ Հայց ես։ Ժամն արդեն 3-ը անց, գնում եմ Ալեքսի հետևից, տարել եմ պարապունքի, գնալներ եմ, ընթացքում բարձացել եմ բանք, ընդեղ մեր սիրելի խնձորից են բերում, խնձոր եմ գնել, խանութից մոտ ամի 5 րոպեում կհասնեմ, գնամ Ալեքսին բերեմ, եղանակը հավես եղանակա այսօր, ամսոքա համել հետը քամի կա, ինչը որ շատ շատ եմ սիրում նմանատիպ եղանակ, շատ եմ սիրում, քանի որ Երևանի նման այրող շոգ չի էլի, հետը քամի կա, շնչել է լավա, հետո մանավան այս եղանակին քամին պետքա, անտարում այս պահին, որ անտարում ես, ուրիշ կարգի զգացողություննա, հոշին շատ, ու ոթը լրիվ ուրիչ սելի, խոշոտում է դիարձել, բայց ճիշտ խոշոտում եմ առավոտ իրիկու, առավոտ վավեցից մինչև 7-ը, մեկեր երեկոյան կող 4-5 սահմանում, մի խոսքով, հասնեմ Ալեքսին վերցնեմ, տեսնեմ հասկանամ, ինչ են արել։ Ստեղելում ենք բուրակ, որտեղ մաքրման աշխատանքներ են կատարվում, ու առիթի ձերնելով ուզում եմ նորից հպարտանամ իմ քաղաքի մաքրությունով։ Չա։ Հասկա, եթե արեք որքանոք շիմանարով, բենք չենք, հետո որքան կերմանայի բերբոտ կարանք անք։ Հատքավորդա։ Մամա, ես խորոված եմ ուզում, սիրտես խորոված ուզում, մի չարնեմ։ Մի ավելի ալեց։ Դե, ավելի մի ասա, մի ասա, հա հոմար։ Բա դուք ինչ եք աշատ է։ Սետո կեզ մնացեր։ Այո։ Եմ բալը։ Բայլու ինչ ինչ կա չկա։ Լավ, մամա, լավ է, միա չոր եմ ուզում կապիշանով։ Կապիշանով։ Հա, որտու ինձ արնը սերի գնանք մա շոլը վարնակ էրի։ Տատը կբերի որ կա։ Համաձայն ես, ճան։ Համա լուստերը արնելու ես։ Լուստեր։ Մոր, հա, հա, մեզ պերկա բորդու ուզես։ Համա կմկալու էր ու վածքի փոշի ուզես մի հատ։ Չէ, Ալեքսան, ամեն փոշի գող գողանցնելուս պետք ասես։ Չէ, աղբողվես չէ։ Լավ քամի աչեմ։ Հա, լավ քամի, լավ նա քամի։ Հա, լավ քամիների մամա։
Ինչ ես օգնել? Ես չեմ օգնել. Խաղացել եք? Խաղացել ենք. Ում հետ ես խաղացել? Գերմանիի։ Էլ։ Ես թվով եմ խաղացել։ Թվերով խաղացել է։ Այո։ Մամա, ես կնտակ եմ ուսում, որ տանեմ հետ ես ուսասամ, որ կետում ռողանամ։ Չէ, ուսաստան, որ գնակ կերին կարլ։ Բա դու չես կարիս, չես ուսում նիարի, հա։ Ու դու իս թողում ես գնաս։ Ես թողում եմ, ես կգնամ կետի մոտ։ Ես կխռով եմ, բաքու մաման, ով կլի որ։ Չէ, որ վախտը գա գերեր։ Ավտոբուսով արի գնան գերի։ Որ վախտը գա կհասկանանք ոնց գնան։ Մամա, ավտոբուսով են գնար Ռուսաստան։ Մարշրուտով արի գնանք։ Ինքնաթիռով։ Եթե չես ուզում սենց գնալ, ինքնաթիռով նա հոգնել եմ գիտես ավեց։ Ես չեմ հոգնել։ Դու չես հոգնել։ Չէ։ Դե ավելի լավ։ Դե լավ էլի։ Ամա էլ դու բացքի մեքենան ենք ինք հասարակիտը։ Սպասի, որ փողոցն անցնեն, տես մեքենաներն ինչ շատ է, ազ։ Մամա, այդ քերին ենք իր գնացիցի։ Հա։ Բա որ տա այդ քերին դուրը բացի ես կարամ ես հարշնել ես նստեմ։ Կհարցնենք, որ թողա։ Չէ, տա այդ քերի մեքենա։ Կհարցնենք տա այդ քերի մեքենայից։ Բա որ տի կնստեն, մամա, առաջինը չնստեն, թե չէ։ Հետև։ Հաչինը ես նստեմ։ Հարմա, չէ հաչինը ես նստեմ, թե չէ։ Հարմա, աստաս ես ահասանք խանում դուրը բացենք, դու կարաս բացես։ Ես չեմ կարա բացեմ, դու կբացես։ Դե լավ, դե սպասի բացեմ։ Որ պուչիտեց տանեք։ Պուչիկը խանութըմ կթողանք ու կգնանք տուն։ Չէ, ույ, չէ ես պիցա ուտենք, հա, ահա։ Ես տրան սեղանին ես ուզում նստես։ Ես ահենց սարքի ալիստատիկը կասեմ կնստես։ Բաբաժո։ Չէ, նա դեմ նստես։ Հա, Ալեքս, հասկացա, էլ չասես։ Բանա, չէ, թող ես նստեմ իրա հետ։ Չէ, ինքը իրա պապիկի հետ է ուտելու, դու էլ ուրիշ տեղ։ Ընդեղ երեխայա, պես էլ ուզում է իրար հետ շփվեն։ Ստեղ կաֆե կա, համով պիցա են տալիս։ Իմ տղեն ուզեց պիցա, ես էլ իր պատվերը փորձեցի կատարեմ։ Thank you.
Արի, հերիքա։ Ամա, ես քեզ խելոք եմ մնալու այդ կաֆեում։ Մամա, ես խելոք եմ մնացել կաֆեում, չէ՞։ Չէ։ Խելոք եմ ես մամա կաֆեում։ Դե գնա։ Էլ բոլ ոչ մի բան է հաստատ չվեցնելու է շատ։ Հաստատ։ Հա, հաստատ, դա ստատիկին ասում ինքը կսար։ Ահա, այ այդ ուրիշ բան, դե գնա։ Չէ, Ալեքս, ամենով։ Չնստես կեղտոտը։ Արի, ես սարի նկարը։ Հա, ահա։ Պես ինձ սիրունս։ Սիրուն։ Դե, իմ ամենով սիրունը։ Ես կրանամ, ամասա։ Կրանով ինչ-որ բան են սարքում, հեն։ Ինչ-որ բան են սարքում։ Ամեն արդեն 6-ը անցա։ Հավաքվել ենք, գնանք տուն։ Մենք էլ տունի դուրս։ Բաղը դպրոց ենք։ Չեն գերմանեի շենքը։ Այն։ Գնամ։ Տեսնեմ հավաքվում ինչ կա, չկա։ Համատուկա։ Ես հիմա կգնանք, գնանք։ Սաղվա դպրոցի բանն էլ առնենք, Ալեքս, այդ աղբը թող։ Ինչ ես առնելու խանութից որ։ Ես իմ ինչ առնեմ։ Միապան արելի։ Ինչ ես ուզում ուտես։ Բուրգի։ Բուրգի։ Գետի։ Դե սպասի, որ փողոցն անցնենք։ Արի, սենց անցնենք, գետի։ Չէ։ Հավի, բազի։ Բազի։ Բան անում ու քամ։ Ցուցանակ են, էլի սարքը մալեք։ Բայց չէ ցուցանակ քամ, մամա։ Դեևի անունը փոխում են, կամ ինչ-որ բան են սարքը։ Չգիտեմ։ Ես նրան չեմ նստում, ես վերքում եմ։ Հա, պետք չի քեզ։ Մամա, ես ասում եմ շորը։ Կարնես իմ համար։ Տատը որ գա կբերի, գնա։ Թող պետք։ Էսի փաշարանում մամա սա։ Էսի փաշարանում մամա։ Այդ որ սվարկա են անում, տենց լույս էր աթափում։ Դե գնա, շուշուտ գնա, արագ-արագ։ Բարև ջաջանես։ Արագ-արագ։ Բարև ջաջան։ Շուշուտ գնա։ Ալեքս։ Հա։ Ի՞նչ ասա։ Ալեքս ջան։ Հա։ Դե նայեն են սարքում, տես, վերև նայի։ Մերն են սարքում։ Դե արի, շո գնա։ Մամա, փերիշն։ Փերիշն։ Տանիկը, տանիկը։ Քրիս։ Սարքում։ Հա։ Արի, շո։ Մամա, ես երկար ապրեցներ եմ, ուզա ես շեմ կոցնեմ։ Նա դու արի ես Ալեքսն իրան չկործրեց, հետա չկրվեց։ Ես կործրեմ, մամա։ Երբ է։ Այ։ Իրա փոխարեն ես կարմրեցի ու կապտեցի։ Ես գիտես ինչ եմ ուզում, իրեր եմ ուզում, որ դու ինձ լեզես ու իմ համար իրեր ասում։ Ալեքսինա ամեն ինչը ուղիղ, նա։ Հետ չի մտածի, որ ամոթ է։ Խելոք մնա։ Դե ավարտուշանը, հա դիսկոնի։ Մանա, սիպի ջոփ։ Հենա ապտը ծախում է։ Գնա։ Մի կումջուրը պարտադիր օրենքա։ Քայլ ենք դեպի տուն։
Հավիմեք սոցքին։ Հիմա արդեն բակում ենք հավերը համարյա թե թարել են, որիսև ամպերը նորից հավաքվել են, ոն նկարակրելի ձևով ուտամս ծավումը, ուզում եմ հասկանամ, ձում ենք, չունենք, Շահնը, շոքից երևի հավերը սկսել են չածել, շատ հետաքրքիրա։ Այդ արդեն վատ էր, հաստորեն երևի թե շոքի պատճառով զուչպա, հիմա ուզում եմ արագի մեջ մի հատ սուրճ դնեմ, Ponsastatsa Ponsaskatsa pastoren jrere qtrel ein ծլակի ջրը մի քիչ մաքուրցեց, խանութը պահի տակ կգրեցին, մտածում եմ գնամ խանութ պահվանը Ալեքսի համար, իսկ օգիտան առնեմ համեն պանից, դնեմ, պանից չնեմ, աստամս աննկարագրելի ձևը, Մաքսի ոտերը, կեղտոտվել ես, չէ? Չէ! Բայդ ինչ դժվար ես նայեմ? Խոտերի մեջ գնա Մաքսի, իսկ մտածում եմ, սուրճը պա ամխում եմ, թե չէ, ոյ, ու երևի վաղը դիմեմ ատամնաբուժի, որովհետև իր այլևս անհնարա։ Արի, չի բացվում, արի լվացվեր ու սկզբից, չի բացվում, ես ախանութ ենք գնում Ալեքս, ինչի, գնանք պան իր առնենք, հետո կգանքում, հետո կգանքում, հանա դուր կպասես, սրցու ջրայս պարսրտում ես, հեմա մեկենա միասնենք, Համա! Չէ, պահին չէ, բայեր, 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 դուր ամեք չէ, Հառը,
Ամաս մի այդ տաղքի անցավում ու արդեն մի արդերից վրա եղացում։ Կոշիքները պրատում է, գնադավ մանքսի։ Սորնա եմ եմ ես մասս ընցոր մի քիչ էլ ուղել ամ, բայ, ուտամի ծավա ամենավատ ծավերից մեկն է։ Այսալ հեջ լավով չեղավ, նորմալ աղև դուր չեն կարել, անի մաստ ոնց որ գնաս, որդ վատն է զգաս, բայց թե աղևտրի ոլորդա հետպես էլ ապատահում, տեսնենք վաղը ոնցա լինելու։ Այնց հարցնում էիք, կոմենտներում կարթացել են, բայց դես չեմ էլ հասցրել պատասխանը։ Սուրճի վերաբերյալ, անդեղ գրել էին, որ հնարավոր է կազաջախի կրակը ցածր եմ անում, չէ, ցածր չեմ անում, ուղղակի իսկապես իմ սուրճը շատ ուշ է եփվում, ինձ թվում է սրճեփից է, սրճեփի խնդիրն է, մտածում եմ կփոխեմ, ուղղակի դեռ կոնկրետ չեմ որոշում, որ փոխեմ, այսպես ասած հերթը դրան չի հասել, գործերս մի քիչ շատ են, ուրեմն ինչ եմ գնել, հա, ուելի 5 րոպեում իմ սուրճը եկեց, արդեն հստակ գիտեմ, որ մի բաժակ սուրճ եթելու համար, ուղիղ 5 րոպե ապահանջը, լոգանքի գել եմ գնել, ասել եմ չէ, որ Avon եմ սիրում օգտվեմ, Avon-ից ցիտրուսային եմ նախընտրել, ընդհանրապես ես եղանակին մի տեսակ ծովային նա դուրս գալիս, իրան սառը զգացողության ու արոմատի համար, բայց թե որ չկար, սա էլ վատը չի, համել ինքը այնպիսի բանա, որ արագի մեջ վերջացողա, չեմ հասցնի հոգնեմ, արդեն կվերջանա։ Ինքանով եմ հանգիստ, որ ճաշ չեմ եփելու, որովհետև նախ Ալեքսը սրճարանում պիցա կերավ, հետո էլ հավի մսով բրնձով ապուր ունեմ եփած, դա իրիկվա համար էլ հարմար տարբերական, ուզում եմ մի քիչ սուրճս հանգիստ խմեմ ու վախենում եմ տաք սուրճ խմեմ, որովհետև գիտեմ, որ ցավալու է, պետի նոր հասկացա, որ հնարավորա ցավի, ու ուզում եմ գնամ իմ սիրելի սուպերմարկետ, համ տեսնեմ կարակ կա, կալինի նոր կարակ, մինչև ես ամեր գործարանինը մյուս ամիս կառնեմ, որոշել եմ արկ խովառնեմ, ու ես անգամ չեմ հալեցնի, քանի որ սարցախցիկս աստվաստվել չի խնայել 7-8 դարակ, մտածում եմ մեկը կհատկացնեմ կաթնամթերքին, որոշել եմ ես տարի չհանեմ, այդպես մասերի բաժանեմ ու այդպես թողեմ սարցախցիկում, տեսնենք ինչ կլինի, ոնց կլինի, ու
ճիշտ եմ զգացի, երևի թե չխմեմ սուրճս, որովհետև մի այլ կարգի ատամս ցավում։ Կարևորը Ալեքսը իր հաջորդ պարապմունքին լավ ամենում խելոք օգտակար է իր համար, այսօր գոնե դրանով գոհացանք, թե չէ առևտրից շատ դժգոհ եմ, մի խոսքով տեսախցիկս անջատեմ, հասկանամ Ալեքսն ինչ անում, գնամ խանութ, հետո նորից կնկարահանեմ։ Ուրեմն ասեցի, չէ, որ սուրճս չկարողացա խմեմ, այդպես էլ փնեմ, հենց այդպես էլ մնաց, որովհետև ատամս տարօրինակ ձևով ցավում էր, երկու կում եմ խմել ընդամենը, հիմա տեսար ամպրոպն Ալեքս, Ալեքսի հետ գնացել ենք խանութ, լոլիկ կներ, պատկերացրեք, որ առևտուրը Ալեքսն ա արել, ցույց տուր ինչ ենք արել, յոգուրտ, հետո հանի ուրիշ բան եք մեր հանի, չի լսվան, մեր հանի, ցույց տուր, հետ ինչ ա, կավե, Եղված սասիցքի, ես ինչով որ դպրոցի բարմինը, ես ինչ կա, ես ինչ ակուսի ես բարմինը, ինչ հանել ուտենք, ուզում ես ուտես, մատով բայց, մատով, դե բեր կտրեմ ուտենք, դե կտրի, իմ տղեն սկսելա ամեն պանիր չուտելը, այս պայն սատըտ կտնել, թե դեզ նստեմ էլ է Ալեքս, հիշվալ է ես տեսում Ալեքս, ինս ասինցքի է, այդ վաղն է, ուտելու բեր մի մած պանիրը կտնենք, պանիրը, հասկանամ կեսա ոնց անենք, սպանիրը նրանով եմ շատ սիրում, որ աղաջ ու ինքը չէ պահանջով, բայց հետաքրքիր բան է թանգացել, որ ճիշտ ասեմ, նախորդ անգամ ուրիշ գնով էի արել, այս անգամ 250 դրամով ավելացել էր, այս համովա այսպես բից պարտադիր հոտ կկաշի, իրա պապիկի նման, հորական պապիկի, հետոնով դիտի համով է, հա Ալեքս, Հանձը չի կարում, ինչ, Հանձը չի կարում, անձրև են էլ ինչ կարգի, նորից ամպերը սևացել են, նորից մրայլ եղանակ, Ալեքս բայն նավեք կեղևն ինչ հարիր, Սե չի կետուրը, ստեղ չուտա, չուտա, Հարևանիս հետ խոսում էի, ասեցի ատամս ծավումա, ես ունեի նրի կեղև, ինքը խոնավությունից պիճացել էր, մի խոսքով հիմա նրան կեղևով փորձեն ողողում անեմ, ինչև վաղը դիմեմ ատամնաբուժի, մի ատամնաբուժում եմ, մի ատամնաբուժի, հասկանանք ինչ են կարում, ինչ ատամնաբուժում եմ, ատամս ծավում է, պետք ա գնամ ատամնաբուժի մոտ, բայես, դու դպրոց կգնաս, ես կգնամ, ուր, ուր ման, ատամնաբուժարան,
Ես է չեմ կարու ատամ բուշար, ատամ նես կցավա անուգը կա։ Ին խոսքով, ես ախըցի կս անջատ եմ, սպախվեմ, նարան կեղև, թլնելով, այսօրվա համար ունեցանք եսպիսի օր, լավ եղեք, առողջ եղեք, մինչ վաղը։